Հայ եկեղեցին դարեր շարունակ խորին հարգանք եւ երկյուղածություն է տածում Աստվածամոր հանդեպ, շեշտելով Աստծո մայր լինելու հանգամանքը, խոնարհությունը, առաքինի վարքն ու նվիրվածությունը։ Իսկ հայ կնոջ համար Սուրբ Քույսն առաքինի հավատավոր մոր, ընտանեկան սրբության պահապանի մարմնացումն է։ Աստվածամոր մասին տեղեկությունները քիչ են, ավետարանը նրա արտաքինը չի ներկայացնում։ Հայտնի է, որ Սուրբ Քույսը Հիսուս Քրիստոսի խաչելությունից հետո ապրել է Երուսաղեմում, Հովանես ավետարանչի խնամատարության ներքո։ Նարդոս եւ քրկում խնգերեգն եւ կինամոմոն հանդերձ ամենայն փայտյոք դիվանանու զմուրս եւ հալվե հանդերձ ամենայն առաջնով գյուղովքը։ Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից 4-րդն է։ Սուրբ Քույսի երկրային կյանքի վաղճանը եկեղեցին ննջում եւ ոչ թե մահ պառով է որակում, ընդգծելու համար նրա երկինք փոխադրված լինելը։ Հիսուս իր խոստման համաձայն երկինք փոխադրեց մորը։ Սուրբ Երրորդության երկրորդ դեմքը Հոր եւ Սուրբ Հոգու հետ թույլ չտվեցին, որ աշխարհ անապականություն բերած Աստվածամոր մարմինն ապականություն տեսնի։ Նրա մարմինը չմնաց մահկանացու մարմինների կողքին։ Եկեղեցին հրավիրում է եղելությունների ետևում տեսնել խորուրդ ու տաս քաղել։ Վերափոխման տոնը հավատացյալների համար իրենց կյանքը փոխելու օրինակ է։ Քրիստոս իր մորը չվերափոխեց պարզապես մեզ զարմացնելու համար։ Աստվածամայրը չվերափոխվեց ցույց տալու համար իր գերակայությունը մեր բոլորի նկատմամբ։ Այլ այն արեց մեզ ևս մեկ անգամ դաս տալու, խորուրդ տալու, շնոր տալու, ասելու համար, որ վերափոխվեց եք դուք ևս այս աշխարհում։ Եվ առավել ևս իբրև կին, իբրև մայ, իբրև կույս, այդ հրավերը ուղեց և ուղում է այսօր ահավասիկ, նախ և առաջ կանանց, մեր սերի մայրերի, քույրերի, դուստրերի, Տոնը միայն կանանց համար չէ, Աստվածամայրը մեծ ասելիք ունի նաև ուղված տղամարդկանց, քանի որ նրանք ծնվում են մայրերից։ Մի լքեք ձեր կանանց, մի թողեք նրա խաղողնական, այլ ելեք նրանց հետ միշտ, որովհետև նրանք իբրև թույլ, էյակ, կարիք ունեն ձեր պաշտպանության, ձեր ծնել մեծացրել են, որպեսզի դուք էլ նրա փոխարեն մեկ ուրիշ կնոջ երջանկացնեք, մեկ ուրիշ կնոջ կարողանաք խնամել, մեկ ուրիշ կնոջ կարողանաք մայրության բերկրանքը պարգևել։ Խաղողը կնոջ խորհրդանիշն է, պատարագից հետո կատարվեց խաղողօրնեք վերքահավաքի շրջանում տիրոջից առատություն խնդրելով։ Օրհնիրով ձեր նորահաս փդուղն ձայողներին եւ այս անցնող մտքի փոխարեն նրանց շնորհիր արժանանալ անմահական կյանքի վայելչությանը։ Օրհնիր ձեր նաեւ այն որդատուն գերը եւ այգիները, որոնցից քաղվեցին օրհնության համար բերված ողկույզները եւ ընձայվեցին սուրբ եկեղեցուն։ Իմ կնած ստեղաստարածը բոլորը միասին կոշնվի։ Թորներով, ծորներով սա նստինք սեղանի շուրջ հանդեսնք։ Միություն կա մեր տունը, առողջություն, հաջողություն։ Բերքը շաբ եղնի, առողջ եղնի, երկիրը խաղաղություն եղնի, ժողովուրդ լավ ապրին։ Օրհնված խաղողը բաժանվեց հավատացյալներին, տիրամայրը միշտ է բարեխոսում բոլորի համար, հանձնաճաշակել է անմահության բաժակը։ Նազիր Եղվակյան, Խաչատուր Եվորքյան, այսօր։